Ձեր ընտանիքում արձանագրվել են ընտանեկան բռնության դեպքեր։ Չէ, իհարկե ոչ։ Չէ, բավարար է։ Տոլնի ելնի ոնց կարող է չլինի։ Ոչ, մեր ընտանիքում չի եղել։ Ես կարծում եմ, որ դա այնքան նուրբ հարց է, որ ուղիղ ոչ մեկին տալ չի կարելի, որովհետև հարաբերականորեն գուցե։ Ոչ, չի իհարկե։ Ես երեխաներիս նկատմամբ։ Երբեմն։ Ճիշտ ասած չէ, բայց դե բնական է, այդ քիչ օրինակը շատ կան Հայաստանում, երևի ամբողջ աշխարհում եք։ Հիմա նայեցով ինչպես է վերաբերվում, եթե բռնության դիմանում է, ապրում է ընտանիքում, տանիքը պահպանում է, եթե չի դիմանում, գնում է, բաժանվում է, բնականաբար ընտանիքը քանդվում է, նայած բռնությունը ինչ աշյանի է հասնում, ինչ տեսակի կարող ալի, չի դեմ ինքան տարբեր են դրանք։ Կարող է լինի, որ մարդիկ իրար չհասկանան, բայց ինչ ծեծելու մասին է խոսքը։ Ընտանիքում պետք է տիրի խաղաղությունը, առանց ծեծեի, առանց ոչ մի բանի։ Ընդունում եք կնոջ նկատմամբ ծեծը։ Իհարկե ոչ։ Կնոջը ծեծելը չէ, բայց ասենք չեմ ընդունում բավարար։ Բացարձակապես ոչ, անշուշտ։ Ընդհանրապես չեմ ընդունում։ Իհարկե չենք ընդունում։ Դժվար թե, ես չեմ տեսել։ Չափից ոչ մեկի պես չի ճնշել ես թվում, եթե կալի խաղ ճանապարհով հարցեր լուծել, ինչի ճնշել։ Իսկ ո՞նց ճնշմեն անասունին։ Իհարկե պետք է։ Ոչ, իհարկե ոչ։ Իսկ ո՞նց է գալի։ Ընդունում եք երեխայի նկատմամբ ծեծը։ Երեխան, հա դե եթե պետք է ծեծել, պետք է ծեծեմ, որ ինքը մեծանա մարդավարի, մարդ դառնա, էլի ոչ թե լող կամ եսիմ ինչ։ Առավել եւս, լինելով մանկավար, բացառում եմ դա։ Առհասարակ չէ։ Երեխան նույնպես համարվում է սոցիալական անձ, ինձ թվում է չի կարելի ուղակի։ Մեր շրջապատում ճիշտ որ ասեմ, դες բաներ ես չեմ տեսել։ Չէ, չեմ, բացարձակ։ Ոչ թե երեխան։ Դա մեր կյանքում, մանավանդ առօրյա կյանքում։ Պետք է լինի ամենա չընդունված բոլորի կողմից մերժված բանը տղա։ Ձեր հարևանների, բարեկամների եւ մտերիմների շրջանում կան ընտանիքներ, որոնցում առկա է ընտանեկան բռնությունը։ Ճիշտ որ ասեմ, չեմ հիշում տես դեպքեր։ Հա, եղել է, բայց դա սխալ է։ Երևի էլի կորսի չեմ։ Այո, այո։ Մի դեպքում կոնկրետ հիմա հիշում չէ։ Ոչ, մի շատ դրական ու ինտելիգենտ հարևաններ ունենք։ Ճիշտ ասած չեմ հիշում։ Եղել է։ Չէ, դժվար։ Բարձրացնա։ Ըստ ձեզ մեր երկրում արկայ ընտանեկան բռնության խնդիրը։ Արկայ է։ Հա, արկայ է։ Դժվար է դες բանը։ Դա բոլորը գիտեն, որովհետև մենք փոքր ազգ ենք։ Այո, արկայ են։ Իմ կարծիքով էլ։ Իհարկե կա, առանց դրա կլինի։ Իհարկե կա, բոլոր երկրներում էլ կա, ոչ միայն մեր երկրում։ Հա, իհարկե եղել է։ Արկայ է, քանի որ ցանր սոցիալական պայմանները ամեն ինչին էլ դրդում են։ Բայց ես օրինակ իմ շրջապատում կոնկրետ չեմ տեսել այդ դեպքեր։ Ինչպես պայքարել այս խնդրի դեմ։ Պետք է պայքարել ընտանիքից սկսած։ Ուղղակի երևի դաստիարակություն ապակասի։ Անշուշտ պետք է պայքարել։ Այո, բնականաբար։ Երևի ինչ որ վերևի ացիաներով պետք է այդ հարցերը կարգավորել։ Տարբեր ձևերով կարողանան տվյալ պահին գտնել են ելքը, որ այդ բռնությունների թեմը կարողանան առնել։ Սիրով, սիրով։ Կարծում եմ պետք է ստեղծվի ինչ-որ օրենք, որը կարողանանք այդ օրենքի միջոցով կանխել նմանատիպ գոնե որոշակի տոկոսներով։ Եթե մարդը բռնացող է, ինչ էլ անես։ Ոնց պայքարենք, ասենք, դասերը կմտի խոսան հետներ, էլի ասենք, փոքրից որ լոպազը մեծացնեն, դրա համար էլ ծեծում են, ասենք։ Իսկ եթե փոքրից ծեծեն, մեծանալը ծեծելը կարիք չի լինի, էլի։ Մեր երկրի պայմաններն ունես պայման չեն, որ մարդկանց մտածել։ Չէ, դու մեր տղամարդիկ սիրում են իրանց ասել ու իրանց ասածը, որ առանց մեկնաբանության ընդունվի կնոջ կողմից, հիմա էլ այն դարաշրջանում ենք ապրում, որ կինն էլ ուզում է իր ասածը ընդունվի։ Արդյոք պետք է ընդունել ընտանեկան բռնության կանխարգելման մասին օրենքը։ Ուզում են թողան թողնել, համար մեկ է։ Պետք է ընդունել։ Այո, պարտադիր է։ Դե չէ, օգուտ չի տա։ Ես հաճույքով քվեարկեի կող, որպեսզի տղամարդիկ, որոնք չեն կարողանում ինքնաթերապետում ունենան հարցերը ճնշումով լուծեն, դրանց հախից կա։ Կարելի է։ Գիտեք ինչ, պետք է ընդունել, որովհետև մեր այս ժամանակները այնպիսին են, որ երևի առանց օրենքի հնարավոր չի մարդկանց մի քիչ ավելի վերել կարգու կանոնի։ Չի օգնի։ Կարելի է ընդունել, բայց ոչ միքին չեմ կարծում, որ գնանք ասի իմ ամուսինն ինձ ծեծել է կամ ինչ-որ տենց բան։ Հայաստանում շատ չգործող օրենքներ կային, ես ինձ թվում է, այդ թվում եւ նաեւ այդ օրենքը կար, որը չէր գործում։